Շնորհակալություն Տիկին Ներսիսյան, որ համաձայնեցիք գալ այս դրույթի։ Մենք այս օրերին շատ ենք խոսում նրա մասին, որ Ղազախստանի դեպքեր Հայաստանից զորք ուղարկել, Նիկոլի որոշում եւ ուղիղ կապ պարտի մեկի հետ։ 10 տարի եւ ավել 2008 թվականից սկսած 12-13 տարի Նիկոլը համարում էր, որ մարտի 1-ի դեպքերը Ռոբերտ Քոչարյանն է ինքնասադրել, որ Ռոբերտ Քոչարյանն է այդ ամենը սարքել, որ այդ 10 զոհերը Ռոբերտ Քոչարյանի, այսպես ասած, բերը Ռոբերտ Քոչարյանի մեջքին ա դրված, այն քլոյաներ ինչ էր Նիկոլի հետ հավասար աղաղակում էր, որ Ռոբերտ Քոչարյանը մարդասպան է, 10 զոհեր կան եւ այլն եւ այլն եւ այլն, բայց իհարկե գիտակից մասան բոլորը հասկանում են, որ այդ ժամանակ եթե չլիներ Ռոբերտ Քոչարյանը, մենք այսօրվա պատկերը կունենայինք դեռևս 2008 թվականին, ոչ թե 2020 թվականին, այն ինչ որ նվիրատվություն արեց Նիկոլը մեր երկիրը Թուրքին։ Իրականում 12-13 տարի Նիկոլ Փաշինյանը հայ ազգին պատանդ էր պահում, որպես ահաբեկիչներ, մեկնաբանելով որ Ռոբերտ Քոչարյանը ահաբեկիչ էր եւ այլն, որ չէ, մարդասպան էր։ Ղազախստան, երբ որ նա հապկի զորք ուղարկեց, այստեղից զորք ուղարկեց, իմիջիայլոց մի հատ այդ զորքի հետ կապված մեջբերում եմ ուզում անեմ, եթե Նիկոլ Փաշինյանը այդքան լավ կարողանում էր այդքան հսկայական զորք ուղարկել, ինչի է այդ զորքը ժամանակին չէր ուղարկում Արցախ կամ Շուշի պաշտպանելու, այսօր ինքը այդ զորքը ուղարկում է Ղազախստան պաշտպանելու։ 10-12 տարի մեզ պատանդ պահեց ինքը, անվանելով որ Ռոբերտ Քոչարյանը մարդասպան այս այն է, բայց իրականում ինքը իր այս քայլով ապացուցեց, որ ինքն է ահաբեկիչ եղել, որ երկիրը մենք կորցնելու վտանգ ունեինք։ Այսօր Ղազախստանում իրենք իրենց իրավունքներն են պաշտպանում, ինքը հայտարարում աղմուկ աղաղակ հանում, որ չենք թույլ տա, որ փողոցից եկած մարդիկ նստեն իշխանության, բայց ինքը մոռանում է, որ ինքն է հենց փողոցից եկել։ Այսօր այս վիճակն է, վերցնում է զորքը ուղարկում է, այդ զորքը ունե իր հապկին դիմելու ձևը գիտեիր, ժամանակին, երբ որ դու զգում էիր, որ դու Արցախ ես կորցնում, Արցախ, որը Հայաստանի Հանրապետության պաշտպանության միակ երաշխիքն էր, որը Հայաստանի Հանրապետություն լինել չլինելու միակ երաշխիքն էր, այդ ժամանակ այդ զորքը օգտագործեիր, եթե կարողանում էիր։ Տարար ոստիկանների Շուշի այդ, չգիտեմ, կուլտուրայի տանը որտեղ էր մցրեցին, վերցրեցին այդ ոստիկաններին սպանեցին, բա ուղարկեիր այդ զորքը պաշտպանեին։ Բա ուր էր այդ զորքը այդ ժամանակ։ Այսօր Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ նրանք ահաբեկիչներ են Ղազախստանում ու պետք է այդ ահաբեկիչներին վերացնել։ Բա 2008-ին դու ով էիր Նիկոլ Փաշինյան։ Այն որ ասում էիր արյան գետեր եմ ուզում, որ ասում էիր հոգիս փառավորվում է, երբ որ տեսնում եմ ոստիկանի մեքենաները պայթել են, ոստիկանեն չգիտեմ ինչ անում։ Երբ որ ահաբեկիչները խանութներ էին թալանում, այդ ժամանակ դու ով էիր Նիկոլ Փաշինյան։ Այդ ժամանակ ով էր Լևոն Տեր-Պետրոսյանը նստած ով էր Ալեքսանի բանը հեռախոսազանգը խոսելով ասում էր հա դե լավ է որ հանգիստ անցե ինքը իր տանը կառավարում էր այդ ամեն ինչը։ Բայց այդ ժամանակ ով էր Լևոն Տեր-Պետրոսյանը։ Այդ ժամանակ ով էր Նիկոլ Փաշինյանը, եթե ոչ ահաբեկիչ։ Ահաբեկիչ էլ ոնց է լինում, երբ որ ինքը պարզ իր ձայնը լսում է, ասում է հոգիս փառավորվում է ոստիկանի մեքենան պայթած եմ տեսնում։ Արյան գետեր եմ ուզում։ Ահաբեկիչ էլ ուրիշ ինչ ձև է լինում։ Չէ, ինքը ժողովրդի ականջները փափուկ լցրել էր, ժողովրդի մի քիչ սխալ է ասել ժողովրդի, երևի բիոզանգված է ավելի ճիշտ, որ Ռոբերտ Քոչարյանը մարդասպան է, ինքն շատ կուլտուրական կիրթ տղա է, գալիս է կիրթ ձևով մի 5-ից 7000 հայ բանը ջահել երեխա կոտորելով երկիրը նվիրատվություն անել։ Էս է այս իրավիճակը։ Ինչ ասեմ, Տիկին Անժելա, Նիկոլ Փաշինյանին անվանել, որ ինքը հասկանում եք, այս քայլով ինքը իր գլխին սարքեց։ Նաև այս քայլով ինքը միգուցե ինքը իրան նաև ապահովեց, որ վաղը մյուս օր հանկարծ այս բիոզանգվածը հասկանա թե ով է, ինչ է կատարում, փորձի դուրս գալ, ինքը նաև այդ ձևով կանխի, մի հատ էլ հապկ նորից դիմի, ասի եկեք հիմա էլ ինձ պաշտպանեք։ Մարդը կանգնում է համայն աշխարհի ասում է թույլ չենք տա, որ Ղազախստանում փողոցից եկած մարդիկ գնան բանը իշխանության։ Շատ կներես, Նիկոլ, դու որտեղից ես եկել, պալատներից իշխանական։ Մոռանում է, որ ինքը 2008 թվականից փողոցում է ու ոչ մի կերպ չգիտե, երևի իր տան հասցեն է որտեղ է։
Մարդը իշխանություն լինելով էլի փողոցային պայք մի օր հելնում է, չգիտեմ, ասում է ես ինչի միտինգն է, այն մյուս օրը քաղաքացու օրն է, փողոցից այդ մարդը տուն չի գնում, այոտար երկրների մարդկացել ասում է փողոցից եկած մարդիկ չեն կարող իշխանություն վերցնել։ Այն դեր մի հատ կենտրոնացի փողոցից ով է։ Չնայած երևի ինքը կոնկրետ գիտի այդ փողոցային քայլերը, դրա համար է իր համար այդպես։ Այդ է իրավիճակը։ Ես չգիտեմ ես ինչ ասեմ, ես քիչ առաջ ես լսում էի ձեր հարցազրույցը, որ դուք խոսում եք մտավորականների մասին, Հագն Հայրապետյանի մասին շատ լավ ասեցիք, որտեղ վերջերս ես իր հետ եմ առնչություն ունեցել, կապված հա, ու ուզում եմ նաև մեր մտավորականներին էլ մի հատ հարց տամ, էլի ասենք, երեք դրսում կանաչի վաճառողը կամ այն Լեյլա տատիկը, որ խորհրդանիշ էին դարձրել հեղափոխության, որ էլի դրսում կանաչի է ծախում ու իր կյանքում ոչինչ չփոխվեց։ Իրենք կարող է չհասկանան ինչա կատարում, բայց ասենք թե այդ մտավորականները, որոնք որ ազգի սիմվոլ են, հասկանում եք, օրենքով իրանք համարվում են, օրենքով չէ, ընդհանրապես ցանկացած մտավորական համարվում է ազգի սիմվոլ։ Այսինքն իրանք եթե այսքանից հետո գնացել են կանգնել են Նիկոլի կողքը գովաբանում են Նիկոլ հասկանում եք իրանք մտավորական ասելը արդեն ավելորդ է ես այդքան ես իմ ամեն ալուսի ժամանակ ասել եմ ես այդքան Նիկոլին չեմ մեղադրում ինչքան Նիկոլին սատարողներին որովհետև Նիկոլը կոնկրետ թուրք է եկել է ինքը իր գործն է անում այդ մարդուն ինչ մեղադրես թուրքը բնական է պետք է գար Թուրքին հաճո գործունեություն ծավալ էր Հայաստանի Հանրապետությունում, ոչ հայկական գործունեություն, բա այն մնացածը հենց այդ մտավորականները Վագն Հայրապետյան քո կյանքում ի՞նչն է ավելացել երկու բաժակ օղին է ավելացել միևնույնն է դու նույն հարբեցողն ես ու նույն երաժշտությունն ես նվագում բացարձակ դրանից քո կյանքում ոչինչ չի ավելացել դեք ամենավիրավորական ինձ համար ինչ է որ այս մասսան ինչ որ մտածում է որ ինքը կարա պլենդուզից մի քիչ բարձրանա ու խոսա որ այս մասսան բիոմասան մտածում է որ ինքը պլենդուզից բարձր եկավ ինքը կարա խոսա քեզ ուղղություն տա որոշի քո կյանքը քո ապագան այ դա է ամենասարսափելին ես իրանց ընդամենը հավատում եմ այն փոքր չգիտեմ ինչ այն կենթանիների հետ որ պլենդուզից ցածր են լինում պլենդուզի հայրենը գիտեմ միգուցե մեղադրեն ասեն այս կինը շրիշակից ցածր են լինում բայց պլենդուզից ցածր մի քիչ իրանց համար ավելի սիրուն է հնչում Հասկանում եք շատ ահավոր վիճակում ենք այսօր մենք ու ոչ մեկ դա չի հասկանում, ոչ մեկ դա չի ըմբռնում։ Գիտեք, ես որպես բժիշկ ուզում եմ մի բան ասեմ։ Շատ երկար եմ մտածել, COVID-ի հետ կապված դեպքերը, այս ամեն ինչը, հիմա այս նորքի ինֆեկցիոնը, դրա մասին էլ եմ ուզում խոսել։ Նորքի ինֆեկցիոնի աշխատակիցները դուրս են եկել, բողոքի ակցիաներ են անում, չգիտեմ ինչեր են անում, բայց ժամանակին, երբ որ Նիկոլն ու Արսեն Թորոսյանը գնում էին իրանց կողքը, երբ որ COVID-ի բլեֆին իրանք մասնակցում էին, կանգնում էին Նիկոլի ու Արսենի կողքը ծափահարում էին։ Հիմա դուրս են եկել, ինչ որ բողոքի ակցիաներ են անում, չգիտեմ ինչեր։ Նորքի ինֆեկցիոնի աշխատակիցները այնքան շատ բան գիտեն այս COVID-ի հետ կապված, որ իրանք որ բերանները բացեն, միգուցե շատ մարդկանց համար շատ բաներ բարձրանի, բայց երևի հələ ինչ որ խոստումներ են տվել, հələ սպասում են, չգիտեմ, ինչա կատարվում ու արդար է այսօր իրանց վիճակը։ Ես ցավում եմ, որպես բժիշկ իրանց համար արդար է իրանց վիճակը։ Ես չի ուզում այդ մասին խոսալ, ինչի եմ հիմա COVID ասում 2018 թվականից սկսած, երբ որ Նիկոլը եկավ իշխանության հայ ազգի որոշակի մասը սկզբից 860 քանի հազար ընտրողներ ովքեր որ Նիկոլային սատարում հետո հիմա դառել են չգիտեմ ինչքան ես իրանց համարում եմ որ իրանք Նիկոլախտով են տառապում այսինքն իրանք տառապում են Նիկովիդ հիվանդությամբ ու այդ Նիկովիդը դեռևս 2008 թվականից գալիս է սկզբից երևի sense են դանդաղ ֆազաներ քիչ վարակելով Նիկովիդը հասավ 2018-ին վարակը մի հատ լավ տարածեց լավ ախտահարեց ամբողջ Հայաստանի Հանրապետությունը ինչ որ կարանտին եղավ այն քայլելու օրերին կարանտինից դուրս եկանք սկսեցին իբրև թե հանգիստ ապրել ու հիմա սովի մեջ Նիկովիդով տառապողները ապրում են։ Ակամայից որ ես լսում էի ձեր նախկին ասուլիսը Տիկին Անժելա 111 միլիոնի մասին որ խոսում էի, ու հարց եք տալիս թե ուր է այդ 111 միլիոնը։ Գիտեք ինչ եմ ուզում ասեմ։ Ոչ ես, ոչ դուք, ոչ մեր նմանները երբեք անկախ նրանց դա Ադրբեջանից է եկել, Թուրքիայից
Փարիզից թե ամբողջ Հայաստանի հայ համայնքից մենք երբեք այդ գումարի կարիքը չենք ունեցել, որովհետև մենք այն մարդիկ ենք եղել, ովքեր աշխատել են իրանք աշխատանքով։ Ահա, մենք երբեք այդ դրանց կարիքը չենք ունեցել, մենք միշտ աշխատել ենք մեր քրտինքով, ունեցել ենք քիչ ենք ունեցել, քիչ ենք ծախսել, շատ ենք ունեցել, շատն ենք վայելել։ Ես հիմա ցավում եմ ու ծիծաղում եմ ու ափսոսում եմ ու նաև չգիտեմ ինչ եմ անում այն մարդկանց, ովքեր որ ծափահարում էին COVID հիվանդությանը ու ասում են, որ իրանք սկսելու են լավ ապրել։ Ասում եք 27000 թոշակը առուներին դարձրել է 800 դրամով ավելացրել է։ Հիշում եք COVID հիվանդության ժամանակ Նիկոլը թոշակառուներին ինչ էր խոստանում։ Ես նոր եմ այդ ամենը վերհիշել։ Երբ որ միտինգներ էին անում, ասում են թոշակառուների թոշակը կայծակնային արագությամբ բարձրանալու է 150,000 դրամ ստանալու։ Դե ծափահարեք, 111 միլիոն բերել է, բաժանել է Արարատ Միրզոյաններին, Ալեն Սիմոնյաններին, այն մյուսներին որպես պարգևավճար, մարդիկ շատ լավ ապրում են, թալանում են, լավ ապրում են, նոր մեքենաներ են գնում, աշխարհի տարբեր մասերում հանգստանում են, իրանց երեխաները չգիտեմ ինչեր են անում, թալանում են ձեզ, դուք է սոված ապրեք, մի օր այդ COVID-ի ախտահարումները ձեր մարմնից դուրս է գալու, բնական է, ցանկացած հիվանդություն երկար չի տևում, այդ հիվանդությունը եթե չես բուժում, ինքը գնում է դեպի սպատ հայրեն ոնց է, ինքը գնում է դեպի անկման, բնական է ձեր օրգանիզմները ախտահարված COVID հիվանդությամբ, շուտով գնալու է անկման ու դուք ունենալու եք շատ ավելի վատ պատկեր, մեղք եք ժողովուրդ, եկեք սթափվեք, հասկացեք ինչ է կատարվում, այնքան ծիծաղելի է, իմ ընկերների մեջ եղել են մարդիկ, իհարկե նախկին ընկերներ, որովհետև ես իրենց ընկեր չեմ համարում, ով Նիկոլա պաշտպանել թեկուզ այն ժամանակ ով հետ դարձ է եկել։ Մարդիկ վերցրել են Facebook-երում իրանց էջերը մաքրել են, որ իրանք հանրահավաքներին չեն մասնակցել։ Իսկ դուք ձեր խիղճը մաքրել եք, ենթադրենք 3 նկար մաքրել են։ Իսկ իրանք խիղճը մաքրել են, ինձ հետաքրքիր է։ Այն խիղճը ինչ խղճով որ իրանք հանձնեցին Արցախը։ Իրանք ձեռքերով բերեցին Նիկոլին ու Նիկոլը հանձնեց Արցախը։ Գիտեք, որ խոսում են Հայաստան այլևս չկա, Հայաստանը սենց, թուրքերը կգան, ինձ համար միևնույնն է, Հայաստան կլինի թե չէ, եթե չկա Արցախը։ Ես ցավ եմ ապրում իմ Արցախի համար։ Երեք Կարմիր շուկայում էլի կրակոցներ ա եղել, ինչ որ հայ մեկի մեքենան պայթացրել են։ Այս ժողովուրդը չի հասկանում, որ թուրքը կամած, օրը մի պայթունով, օրը մեկին ահաբեկելով, օրը մի երկու հոգու սպանելով, հայաթափ է անում մնացած Արցախը, որ Արցախը հայաթափ է անելու Սյունիքը նա է, որ տարիների ընթացքում հայաթափ են անելու, վերցնեն, հասկանում եք, չեն հասկանում, որ մեր միակ երաշխիքը Արցախի հանրապետությունն է եղել, որ Արցախի հանրապետությունն է հայ լինելու չլինելու խնդիրը։ Չեն հասկանում ու կլինի Հայաստան թե չի լինի ինձ համար լրիվ միևնույն է, եթե չկա Արցախ ինչ Հայաստանի մասին է խոսքը։ Չկա Արցախը, եթե այնտեղ հիմա կամած ինչ որ անում են նրա համար որ հայաթափանեն, քիչ Երևանն էլ հայաթափ կանեն, այն մյուսն էլ։ Ինչ են ուզում այս մարդիկ։ Երևանի հանրապետություն, Երևանի հանրապետությունում էլ հայաթափ կանեն տարիների ընթացքում։ Սարսափելի իրավիճակ է, ես ուղղակի կոչ եմ անում, որպես բժիշկ, ձեր օրգանիզմները այս զիպիլ հիվանդությամբ ախտահարվել է, COVID-ից այտենց մի վախեցեք, COVID-ի դեմ բուժում կա, մի COVID-ից վախեցեք ու բուժվեք այդ հիվանդությունից, դուրս եկեք, հասկացեք, մեկըդ մյուսին քարոզեք, ձեր նկարները Facebook-ում ջնջելով ձեր խիղճը չեք մաքրելու, հասկանում եք, հասկացեք ինչ է կատարվում։ Կանգնել եք ասում ենք ուր է 111 միլիոնը, ուր է, բաժանել են իրանք իրանց մեջ ում ինչ պետք է եղել են էլ արել են, Աննան իր երեխեքի հետ է գնացել հանգստանալու, Արարատ Միրզոյանի կնիկը ընդեղ է գնացել հանգստանալու, Ալեն Սիմոնյանն պարտեն մնացել է ձեր վզին, հենց մեր վզին, իմ, ձեր, այն մյուսների, ես էլ եմ ասում, ոչ իմ, ոչ տիկին Անժելայի, ոչ էլ մնացածի կյանքում ոչինչ չի փոխվել, ձեր կյանքում այ փոխվել է, դուք ավելի վատ եք սկսել ապրել, որովհետև դուք չեք գիտակցում, որովհետև դուք ամեն ինչի հետ մեկտեղ, բացի այն, որ դուք նույն վիճակում մնացել եք, ու ոնց որ Նիկոլն էր ասում Հայաստանի Հանրապետության քաղաքացին տուգանվող մատերիալ չի, դուք պլյուս տուգանվող մատերիալ ավելի եք շատացել, սոված եք ու դուք ավելի ոտնահարված ա ձեր իրավունքները, հասկանում եք,
Իմ կյանքում ոչինչ չի փոխվի, մյուսի կյանքում ոչինչ չի փոխվի, որովհետև մենք մեր քրտինքով ապրող մարդիկ ենք եղել, որովհետև մենք ուղեղ ենք ունեցել, գիտակցել ենք, որ 2008-ից սկսած Նիկոլը փողոցային կյանքով է ապրել, ինքը իր տան տեղն է չի իմացել։ Այսօր դուք եկել եք այս ամեն ինչի դեմ, ուզում եք որ ինչ որ, չգիտեմ, ձեր խիղճ ներկու նկար մաքրելով ձեր խղճերը մաքրեք ձեզ։ Ես չեմ կարող ուրիշ բան ասել, որովհետև իմ համար այս ամեն ինչը իրար հետ փոխկապակցված է։ Նիկոլ Ղազախստան ուղարկեց, ապացուցեց հայ ազգին, որ ինքը ահաբեկիչ է եղել, դա մեկ։ Շնորհավորում եմ իմիջիալոց երկրորդ նախագահին եւ նրա համար, որ հարգելի երկրորդ նախագահ, շնորհավորում եմ ձեզ եւ նրա համար, որ դուք կարողացաք ապացուցել, որ սահմանադրական կարգի տապալում չի եղել եւ նաեւ նրա համար, որ մեր եւ նաեւ ձեր հակառակորդը մի քիչ ուղեղից չգիտեմ թերություն ունի, ինքը իրան է ապացուցում, որ ինքը ահաբեկիչ է ու փողոցային պայքարը իրանից է սկսել։ Նաեւ շնորհավորում եմ բոլոր այն գիտակից մարդկանց, ովքեր վերջապես հասկացան, որ կամ են կիսագիտակից մարդկանց, ովքեր հասկացան, որ փողոցային պայքարով եկած Նիկոլ Փաշինյանը վերջապես 12-13 տարի հետո ապացուցեց, որ ահաբեկիչը ինքն է։ Նաև Նիկոլին եմ շնորհավորում, որ ինքը այս քայլով մի քիչ էլ ապահովեց իրան, որ հանկարծ մենք վաղը փողոց դուրս գանք, ինքը մի հատ էլ հապկի կդիմի, մի երկու հոգել կբերի ստեղ։ Իսկ այն բոլոր տղաները, ովքեր գնացել են Ղազախստանում Ղազախ պաշտպանել, հաջորդ պատերազմին Ղազախները հայերին են կոտորելու։ Փոխանակ Ղազախներին պաշտպանեիք, գնայիք Շուշիում ու Արցախում մեր հայ տղաներին պաշտպանեիք, գնացեք հիմա Սյունիքը պաշտպանեք։ Նիկոլը չհայտարարի, որ Սև լճում ձուն չկա, թե ձուն կա, չգիտեմ ինչ կա, ու դժգույն դժբախտ լիճ է։ Հեսա շուտով կասի Սևանը դե մեկ ջուրը հետա քաշվում է գալիս է, ջրի մակարդակը կապ չունի, այնտեղ մեր բանը Սև լճի ձյունը ավելի լավ։ Գիտեք, պարզվում է, որ Ղազախստանն ու Հայաստանը բանը, չէ, Ղազախստանն ու Հայաստանը քույր հանրապետություններ են։ Իմիջիալոց երեք տեսել եք, որ Ղազախստանում ինչ որ մի հատ գեներալ է ինքնասպան եղել։ Տնեց հետաքրքիր է, այս սցենարը գրողը չի կարա մի քիչ sense թեքի շեղումներ տա, ասենք, գոնե այնտեղ գեներալ չլներ։ Ասենք այնտեղ լինել լեյտենանտ կամ մի բան, էլի նույն սցենարով չգնաց, ծիծաղել է արդեն։ Հաջորդը տեսնենք Ուկրաինայում ինչ սցենարը։ Հա, բա այդ եմ ասում։ Դե այդ նույն սցենարով է էլի գնում, գոնե շեղում անեն, ասենք մի քիչ պագոն իջացնեն, բան անեն, միգուցե այդ սցենարիստին էլ հուշենք։ Աղբետ ջան, արի մի քիչ շեղումներ արա, ասենք ամոթ է, իրար հետ նույն ձևի չի կարելի գնալ։ Ես չգիտեմ, հիմա սպասենք, տեսնենք Ուկրաինայում ինչ են անում, այդ սցենարը ոնց է գնում։ Չգիտեմ, տիկին Անժելա, այսօր իրավիճակը սարսափելի է ու Նիկոլը այսօր շարունակում է իր փողոցային պայքարը, չնայած որ չի ուզում, որ Ղազախստանում փողոցային ինչ-որ պայքարով մեկը գա իշխանության, բայց տեսնենք ոնց կլինի։ Տա Աստված, որ այս ամենի ավարտը ես հասկանում եմ, որ սա աշխարհաքաղաքական մեծ խաղեր է, սա Նիկոլով ու չգիտեմ Ղազախստանով ու այն մյուսով չի որոշվում, բայց նաև հասկանում եմ, որ աշխարհաքաղաքական մեծ խաղերի ժամանակ նաև մեծ դեր ունի ժողովուրդը, ազգը, ու եթե մեր ժողովուրդը, մեր ազգը կարողանար կանգնել ոտքի, համենայն դեպս մենք այսօր այս վիճակը չէինք ունենա։ Տա Աստված, որ այս ամենի ավարտը ավարտվի այնպես, որ մեր հայ ազգի համար, իմ Արցախի համար, մեր Արցախի համար ինչ որ դրական մի լուծումով, մի ելքով ավարտվի։ Եթե ոչ, այլևս մենք մեզ համար ենք հայ, եթե չկա Արցախ, դա արդեն ավելորդություն է ինձ համար ամենայն դեպս։ Շնորհակալություն։